Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը հրապարակել է հրամանի նախագիծ, որը նախատեսում է հանրակրթական ուսումնական հաստատություններում գնահատման, փոխադրման, ավարտման եւ պետական ամփոփիչ ատեստավորման նոր կարգավորումներ։ 5-ից 11-րդ դասարաններ։ Հաջորդ դասարան են փոխադրվում սովորողները, որոնք բոլոր առարկաներից ստացել են 4-ից 10 միավոր։ Առաջինից 4-րդ դասարաններ։ Ամբողջությամբ բնութագրային գնահատում։ 2026-27 թվականից բնութագրումը տարածվում է 5-րդ դասարանի առաջին կիսամյակում։ Տարեկան 1-ից 3 միավոր ստացած սովորողները հանձնում են վերաքննություն հուլիսի կամ օգոստոսի ընթացքում։ Վերաքննություններին չներկայանալու կամ կրկին երկու առարկայից 1-ից 3 միավոր ստանալու դեպքում չեն փոխադրվում հաջորդ դասարան։ Սահմանվում է պետական ամփոփիչ ատեստավորման նոր կառուցվածք 9-րդ եւ 12-րդ դասարաններում ըստ պետական չափորոշիչի պահանջների։ 2025-26 թվականից Տավուշի մարզում, իսկ 2026-27 թվականից ամբողջ հանրապետությունում։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։